Բարի երեկո, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Ֆրանսիան շարունակի զարգացնել պաշտպանության ոլորտում Հայաստանի հետ համագործակցությունը։ Ելիսեյան պալատում Նիկոլ Փաշինյանի հետ բանակցություններից առաջ հայտարարել է Էմանուել Մակրոնը։ Ֆրանսիայի նախագահը եւ Հայաստանի վարչապետի հանդիպման մանրամասները։ Հայաստանի Հանրապետության վարչապետին Ֆրանսիայի նախագահը դիմավորեց Ելիսեյան պալատի մուտքի մոտ, մինչ բանակցություններին անցնել է երկու երկրների ղեկավարները հայտարարություններով հանդես եկան։ Էմանուել Մակրոնը նախ հիշեցրեց փետրվարի 21-ն այն օրն է, երբ Միսակ Մանուշյանը եւ դիմադրության շարժման նրա ընկերները սպանվեցին Ֆրանսիայի ազատության համար, եւ նախագահի խոսքով հայրենիքը նրանց լիովին ճանաչեց ու նրանք ամփոփվելու են Պանթեոնում, այնտեղ որտեղ Ֆրանսիան իր մեծ մարդկանց է ամփոփում, ինչը նաեւ ըստ Մակրոնի երախտագիտությունն է Ֆրանսիայի ազատության համար մղված պայքարի։ Դիմելով Հայաստանի վարչապետին, Ֆրանսիայի նախագահը հայտարարեց. Դուք կարող եք ապավինել Ֆրանսիայի աջակցությանը, Հայաստանին, նրա անկախությանը, տարածքային ամբողջականությանը, ժողովրդավարական ընթացքին և խաղաղության ձգտումներին։ Ցանկանում եմ նաև ողջունել թանկագին Նիկոլ, ձեր անձնական խիզախությունը և հաստատակամությունն այդ ճանապարհով առաջ շարժվելու համար։ Այս անձնառության փայլուն օրինակ է նաև միջազգային քրեական դատանին Հայաստանի անդամակցությունը։ Այս պահին, երբ մենք նշում ենք Միսակ և Մելինե Մանուշյանների հիշատակը, պատերազմական հանցագործությունները շարունակվում են Եվրոպա մայրցամաքում և հանուն ազատության պայքարն առավել քան երբևէ պահանջում է պայքար անպատժելիության դեմ։ Մեր հանդիպումը թույլ կտա խոսել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման նուղված քննարկումների մասին։ Վերջերս Սյունիքում տեղի ունեցած միջադեպերը վկայում են, որ էսկալացիայի վտանգն իրական է մնում։ Էմանուել Մակրոնի խոսքով Ֆրանսիան կշարունակի աջակցել արդար և կայուն խաղաղության ուղղված ջանքերին, համոզված լինելով, որ դրանք կարելի է հասնել միայն միջազգային իրավունքի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելիության հարգման դեպքում։ 2022 թվականին Պրահայում կայացած հանդիպման ժամանակ դուք Ալիևի հետ վերահաստատեցիք ձեր հանձնարարությունն Ալմաաթայի հռչակագրին, և անհրաժեշտ է, որպեսզի Ադրբեջանը փարատի երկիմաստությունը։ Կարծում եմ, առավել քան անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի տարածքային ամբողջականության առումով Ադրբեջանը փարատի երկիմաստությունը։ Ինչ վերաբերում է քարտեզներին, ապա բարեխիղճ աշխատանք կատարվի սահմանների սահմանազատման և սահմանագծման համար, ինչը հիմք կծառայի սահմանի երկուստեք ուժերի հետ քաշման համար։ Մենք նաև կոչ ենք անում ի կատարածել արդարադատության միջազգային դատանի 2023 թվականի նոյեմբերի 17-ի որոշումը։ Համաձայն այս որոշման, Ադրբեջանը պետք է ապահովի, որպեսզի այն անձինք, ովքեր լքել են Լեռնային Ղարաբաղը 2023 թվականի սեպտեմբերի 19-ից, և ովքեր ցանկանում են վերադառնալ, կարողանան դա անել անվտանգ, անարգել և արագորեն։ Ֆրանսիան ցանկանում է, որ Հարավային Կովկասը լինի խաղաղության, ինտեգրման և համագործակցության տարածաշրջան, ու Մակրոնի դիտարկմամբ անհրաժեշտ է, որպեսզի հաղորդակցական ուղիները նույնպես լինեն ինտեգրման գործոններ և ոչ թե պառակտման։ Ֆրանսիայի նախագահը հիշեցրեց նաև, որ այցելել է Կենտրոնական Ասիայի և ցանկանում է, որ Կենտրոնական Ասիայի, Հարավային Կովկասի և Եվրամիության միջև հաղորդակցական կապերը զարգանան։ Այս համատեքստում Մակրոնը ողջունեց Հայաստանի խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը։ Ֆրանսիան կշարունակի աջակցել ենթակառուցվածքների զարգացմանը Հայաստանում մեր ձեռնարկությունների մասնակցությամբ։ Կշարունակենք նաև զարգացնել համագործակցությունը պաշտպանության ոլորտում։ Ֆրանսիան տվել է իր համաձայնությունը պաշտպանական զինտեխնիկայի առաքման համար, և Ֆրանսիան կշարունակի այդ ոլորտում իր պատասխանատվության ոգով, չցանկանալով որևիցե էսկալացիա։ Ֆրանսիան նաև շարունակում է իր մարդասիրական հանձնարարությունը ի նպաստ Լեռնային Ղարաբաղի փախստականների 2023 թվականին տրամադրելով 29 միլիոն եվրոյի օգնություն։ Ըստ Մակրոնի, Ֆրանսիան կշարունակի վճռականորեն աջակցել Եվրամիության և Հայաստանի միջև հարաբերությունների զարգացմանը։ Ֆրանսիայի նախագահը այս մասին ասաց, նկատելով, որ առաջընթաց կա ի նպաստ ինքնիշխանության և ընդհանուր ռազմավարական շահերի։
Եվրամիության դիտորդական առաքելությունն այսուհետ ամրապնդված է, այն նպատակ ունի նպաստել կայունությանը, միջազգային հանրության անաչառ տեղեկատվությանը և ռազմական շփման գոտիներում խոցելի բնակչության ապահովությանը։ Հայաստանը նույնպես պետք է օգտվի խաղաղության եվրոպական գործիքներից, Եվրամիությունը և Հայաստանը ցանկանում են նոր գործընկերության ժամանակացույց։ Հայաստանի վարչապետն էլ նախ շնորհակալություն հայտնեց Մակրոնին, Միսակ Մանուշյանի և նրա կնոջ մարմինները Պանթեոնում ամփոփելու որոշման համար։ Նիկոլ Փաշինյանի գնահատմամբ դա ևս մեկ անգամ ընդգծում է երկու երկրների ոչ միայն բարեկամությունը և հարաբերությունների խորությունը, այլև յուրահատուկ և առանձնահատուկ գնահատանք է Ֆրանսիայի կայացման գործում ներդրում ունեցած հայերին, ինչը Հայաստանի համար պատիվ է ու հպարտություն։ Վարչապետը նաև հիշեցրեց, որ այս տարի լրանում է Շարլ Ազնավուրի 100-ամյակը և հույս ունի, որ Ֆրանսիայի նախագահի հետ սեպտեմբերին Երևանում միասին կմասնակցեն Ազնավուրի 100-ամյակին նվիրված գալա համերգին։ Նիկոլ Փաշինյանը ևս մեկ անգամ ընդգծեց իր հրավերը պետական այցով Հայաստանի Հանրապետություն այցելելու։ Մեր կապերը խորանում են տնտեսության բնագավառում, մեր կապերը խորանում են քաղաքական առումով և պիտի ընդգծեմ նաև Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր ձևավորելու գործում ձեր ներդրումը։ Դուք հիշատակեցիք 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քառակում հանդիպումը, որտեղ ըստ էության տարածաշրջանային խաղաղության և կայունության անկյունաքարային սկզբունքներ ընդգծվեցին և համոզված եմ, որ այդ սկզբունքներին հավատարմության դեպքում մասնավորապես Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի իսկապես խաղաղությունը հասանելի է և իրատեսական, և պիտի ևս մեկ անգամ ընդգծեն մեր հավատարմությունը ձեռք բերված պայմանավորվածությունների։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտեց Հայաստանի դիմադրողականության գործում Էմանուել Մակրոնի ցուցաբերած աջակցության համար, ընդգծելով, որ պաշտպանության ոլորտում նոր հարաբերությունները էական է տարածաշրջանում անվտանգություն և կայունություն ապահովելու համար։ Հայաստանի ղեկավարը նկատեց այդ առումով կան քննադատություններ, ընդգծելով, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է իր բոլոր հարևանների տարածքային ամբողջականությունը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանական կարողությունների զարգացումը որևէ մեկի մոտ չի կարող անհանգստություններ առաջացնել, որովհետև մեր միակ խնդիրը տարածաշրջանում ուղղ ճիշտ բալանս ձևավորելն է և միայն ու միայն Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ինքնիշխան միջազգային հանրության կողմից ճանաչված տարածքը, սահմանները, տարածքային ամբողջականությունը, անկախությունը պաշտպանելը և մեր երկրի դիմադրողականությունը մեծացնելը, և նաև ուզում եմ ընդգծել, որ առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում ձեզ հայտնել Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին ձեր աջակցության համար և Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությանը ձեր աջակցության համար։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, նոր դինամիկ փուլ է մտնում նաև Եվրամիության հետ Հայաստանի հարաբերությունները, ինչի համար վարչապետն ընդգծեց Ֆրանսիայի և Մակրոնի անձնական աջակցությունը։ Հայաստանի կառավարության ղեկավարի խոսքով, Եվրամիությունը նաև Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումների և ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման համար ունի առանցքային նշանակություն։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց, որ վերջին անգամ Մակրոնի հետ քննարկում են ունեցել Գրանադայում և այս ընթացքում որոշ իրադարձություններ են տեղի ունեցել։ Հանդիպումն էլ լավ առիթ է նաև որոշ տեղեկություններ կիսելու օրեր առաջ Մյունխենում տեղի ունեցած հանդիպման և այլ քննարկումների մասին։ Քննարկումները երկու երկրների ղեկավարների միջև անցան փակ դռների հետևում։ Ավելի ուշ Հայաստանի վարչապետը հանդիպել է նաև Ֆրանսիայի սենատի նախագահ Ժերար Լարշեի հետ։ Սենատի նախագահն ընդգծել է, որ դիմադրության շարժման հայազգի հերոս Միսակ Մանուշյանի Ֆրանսիայի մեծագույն գործիչների պանթեոնում ամփոփելու խորհրդանշական արարողությամբ Ֆրանսիան իր երախտիքն է արտահայտում Միսակ Մանուշյանին և նրա ընկերներին երկրի ազատագրման գործում ունեցած անգնահատելի ավանդի համար։ Ժերար Լարշեն շեշտել է Հայաստանի հետ բարեկամական հարաբերությունների կարևորությունը ու ևս մեկ անգամ վերահաստատել սենատի լիակատար աջակցությունը Հայաստանին ու հայ ժողովրդին։ Վարչապետ Փաշինյանն էլ շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար, հավելելով, որ Ժերար Լարշեին Հայաստանի կառավարությունը և ընդհանրապես հայ ժողովուրդն ընկալում է որպես սերտ բարեկամ։ Հանդիպմանը քննարկվել են Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրների լուծման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության քայլերին, խաղաղության խաչմերուկ նախագծին ու հայ-ֆրանսիական միջխորհրդարանական համագործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Փաշինյանը Փարիզում հանդիպել է նաև Ֆրանսիայի վարչապետ Գաբրիել Ստալի հետ, քննարկվել են հարավտրատնտեսական կապերի, շինարարության, ենթակառուցվածքների զարգացման, էներգետիկայի, ջրային ոլորտի կառավարման, զբոսաշրջության և համատեղ այլ ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։
Վարչապետը կարևորել է Ֆրանսիայի կառավարության աջակցությունը Հայաստանի շուկաների դիվերսիֆիկացման ուղղությամբ եւ Գաբրիել Ստալին պաշտոնականացով հրավիրել է Հայաստան, Ֆրանսիայի վարչապետը հրավերը ընդունել է։ Փաշինյանը նաև հանդիպում է ունեցել Փարիզի քաղաքապետան Իդալգոյի հետ։ Քաղաքապետը տեղեկացրել է, որ այս տարվա սեպտեմբերին նախատեսվում է Փարիզի կենտրոնում բացել Շարլ Ասնավուրի անվան այգին, որտեղ կտեղադրվի նաև մեծանուն Շանսոնիայի կիսանդրին։ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել Իդալգոյի ջանքերը Հայաստանի եւ հայ ժողովրդի հետ կապված աշխատանքների ուղղությամբ։ Ապա վարչապետը այցելել է քաղաքական երկխոսության էլիտարակումբ, որտեղ հանդիպում է ունեցել տարբեր ոլորտներում գործնեություն ծավալող ֆրանսիական խոշոր ընկերությունների ղեկավարների հետ։ Փաշինյանը անդրադարձել է Հայաստանի տնտեսական ակտիվության հեռանկարներին, բիզնես միջավայրի բարելավման քայլերին։ Հայաստանը մեզ համար բարեկամ երկիր է, որը կանգնած է անվտանգության լուրջ խնդրի առաջ, RTL հեռուստալքետ զրույցում ասել է Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուն։ Մեր պաշտականությունն է օգնել Հայաստանին ապահովել տարածքային ամբողջականությունն ու պաշտպանմունակությունը։ Շուտով Հայաստան կմեկնեմ խորհրդականների և արդյունաբերողների մեծ պատվիրակությամբ, նշել է նախարարը։ Նա հստակեցրել է, որ Փարիզը ռազմական տեխնիկա է մատակարարում Հայաստանին միայն պաշտպանական նպատակով։ Եվ այժմ ներկայացնենք տեսանյութը, որը պատմում է այն մասին, որը պատմում է վարչապետի և ֆրանսիական ընկերությունների ղեկավարների հետ հանդիպման մասին։ 2023 թվականի արդյունքներով Հայաստանի պետական բյուջեի եկամուտները 2018 թվականի համեմատ գրեթե կրտնապատկվել են, աճը 90%-ից ավելի է, հանդիպմանը ներկայացրել է Նիկոլ Փաշինյանը։ Ըստ վարչապետի, սա նշանակում է, որ երկրում ստվերի կրճատման և մրցակցության իրավիճակի բարելավման շատ էական փոփոխություններ են տեղի ունեցել։ 2023 թվականին տնտեսական աճը Հայաստանում կազմել է 8.7%։ Կառավարության ղեկավարի գնահատմամբ դա ակնհայտորեն բարձր ցուցանիշ է։ 2022-ին էլ տնտեսական աճը եղել է 12.6%, 2021-ին 5.6%։ Վարչապետն արձանագրել է նաև, որ Հայաստանում աշխատատեղերի էական բարելավում է տեղի ունեցել։ 2018 թվականից ի վեր Հայաստանում ստեղծվել է ավելի քան 180,000 նոր աշխատատեղ, և սա ընդհանուր աշխատատեղերի թվի մեջ մոտավորապես 30% աճ ունի։ 2023 թվականը էական էր նաև նրանով, որ մենք մեկ մարդու հաշվով հնա ցուցանիշով էական առաջընթաց ունեցանք և Հարավային Կովկասում ըստեյության այս ցուցանիշով այժմ առաջին տեղում ենք։ Իհարկե մեզ համար շատ էական են և կարևոր են այն ներդրումները և տնտեսական համագործակցությունը, որ ունենք Ֆրանսիայի հետ։ Վարչապետը հայտնել է, որ վերջերս քննարկել են ջրային ոլորտում համագործակցությունը ակտիվացնելու և խորացնելու մասին, ըստ Փաշինյանի 2021 թվականի արտահերտ ընտրությունների արդյունքներով խնդիր է դրվել տարեկան միջինում 7% տնտեսական աճ ապահովել, և հույս ունեն, որ նաև Ֆրանսիայից նոր ընկերություններ կգան Հայաստան։ Գործունեություն կցավալեն ամենատարբեր ոլորտներում, որովհետև վարչապետի դիտարկմամբ 7% տնտեսական աճի ամբիցիոզ ծրագիրն իրականացնելու համար աջակցություն է պետք։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է նաև, որ տնտեսության արդիականացման ոլորտում էական ծրագրեր են իրականացվում։ Ներդրումային ծրագրերի առումով կուզեի ուշադրություն հրավիրել Հայաստանում 300 դպրոց և 500 մանկապարտեզ կառուցելու ծրագրի վրա և նաև շինարական ընկերությունները, որոնք կարող են հետաքրքրված լինել նման մրցույթների մասնակցելու համար։ Մենք նույնպես հետաքրքրված ենք, հյուսիս հարավ ծրագիրը կա, որը 1 միլիարդ և ավելի դոլարանոց ծրագիր է։ Նիկոլ Փաշինյանը ֆրանսիական ընկերությունների ուշադրությունն է հրավիրել ակադեմիական քաղաք ծրագրի վրա, հայտարարելով, որ կառավարությունն ուզում է բարձրագույն կրթության ոլորտում նոր քաղաք հիմնադրել, ինչի ուղղությամբ արդեն կոնկրետ աշխատանքները սկսվել են։ Վարչապետն ասել է նաև, որ մշակվող արդյունաբերության ոլորտում Հայաստանը ցանկանում է լուրջ ներդրումային ծրագրերով հետաքրքրվել։ Բացի դա, Հայաստանի տնտեսության առաջատար ճյուղերից մեկը շարունակում է մնալ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ 2023 թվականին Հայաստանը տեսանելի առաջընթաց է գրանցել նաև զբոսաշրջության ոլորտում։ Տուրիստների ներհոսքը արդեն իսկ գերազանցել է 2019 թվականի ցուցանիշը։ Հիմա Հայաստանում նաև գինեգործությունն է շատ լավ տեմպերով զարգանում,
Եվ այստեղ նույնպես կարծում եմ ներդրումային պոտենցիալ կա։ Ջրամբարաշինության բավականին լայն ծրագիր ունենք, մասնավորապես այս պահին ընթացքի մեջ է 15 ջրամբարների կառուցման, ոչ շատ մեծ ջրամբարների կառուցման ծրագիրը, միջին չափերի և փոքր չափերի ջրամբարների կառուցման, և սա մենք ընտրել ենք որպես ռազմավարություն։ Հանդիպման ընթացքում քննարկվել է նաև շինարարության ենթակառուցվածքների զարգացման, գյուղատնտեսության, զբոսաշրջության, բարձր տեխնոլոգիաների, արդյունաբերության ոլորտներում համագործակցության ու ծրագրերի իրականացման հնարավորություններին վերաբերող հարցեր։ Վարչապետը պատասխանել է հանդիպման մասնակից ընկերությունների հարցերին։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերը հանրադարձել է Հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումների, Մյունխենում Փաշինյանի, Ֆալևի հետ Էնթոնի Բլինքենի հանդիպումներին։ Միլերը ասել է, թե Բլինքենը հավատում է, որ հնարավոր է խաղաղություն հաստատել։ Այդ հարցը Բլինքենը քննարկել է երկու երկրների ղեկավարների հետ և կոչ արել աշխատել միասին հաղթահարելու մնացած մի քանի խնդիրները։ Շարունակելու ենք հորդորել կողմերին խաղաղության պայմանագիր կնքել, ասել է խոսնակը, և ընդգծել է, որ Վաշինգտոնը պատրաստ է անհրաժեշտ աջակցություն տրամադրել Երևանին և Բաքվին։ Հայաստանի ներքին գործերի նախարարությունը փետրվարի 21-ի կեսօրին Ռուսաստանից պաշտոնական գրություն է ստացել Հայաստանի կողմից մարդկության դեմ հանցագործության մեղադրանքով հետախուզվող ադրբեջանցի Քամիլ Զեյնալիին հայտնաբերելու մասին։ Ներքին գործերի նախարարությունը անմիջապես հաստատել է, որ Զեյնալին Հայաստանի կողմից գտնվում է միջպետական հետախուզման մեջ, խափանման միջոցը կալանքն է։ Արմեն Պրեսի հետ զրույցում այս մասին հայտնել է Հայաստանի ներքին գործերի նախարարության մամուլի խոսնակը։ Հիշեցնենք, որ 3 Ռուսաստանի ոստիկանությունը Մոսկվայի Դոմոձեդովո օդանավակայանում ձերբակալել էր Հայաստանի կողմից հետախուզվող ադրբեջանի քաղաքացի Քամիլ Զեյնալիին։ Երեկոյան հայտնի դարձավ, որ Ռուսաստանի իրավապահները ազատ են արձակել Զեյնալիին, իսկ ավելի ուշ ադրբեջանական լրատվամիջոցները հայտնեցին, որ Զեյնալին վերադարձել է Բաքու, տարածելով համապատասխան լուսանկարներ և տեսանյութեր։ Փետրվարի 21-ի կեսօրին Ռուսաստանի Դաշնությունից պաշտոնական գրությամբ հետախուզումը նախաձեռնող ստորաբաժանմանը տեղեկացվել է հետախուզվողի հայտնաբերման մասին և խնդրվել է վերահաստատել հետախուզման փաստը։ Ի պատասխան հետախուզումը նախաձեռնող ստորաբաժանման կողմից անմիջապես հաստատվել է, որ տվյալ անձը գտնվում է միջպետական հետախուզման մեջ, խափանման միջոցը կալանք։ Չնայած հետախուզվող անձի ազատ արձակման մասին տարածված լուրերին, ներքին գործերի նախարարության կողմից իրականացվել է հանձնման արարողակարգով նախատեսված փաստաթղթերի փաթեթի նախապատրաստում, որը կներկայացվի Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմիններին փոխանցելու և հանձնման հետագա գործընթացը կազմակերպելու ուղղությամբ անհրաժեշտ գործողություններ իրականացնելու նպատակով։ Առաջ մասկանը կանդպենք ժամը 20-ին։